Ադրբեջանում եվրամիության պատվիրակությունը լիովին հերքում է վերջերս որոշ կայքերի ընչեցրած մեղադրանքները ԵՄ ներկայացուցիչների եւ ադրբեջանական քաղաքական կուսակցությունների միջև հանդիպումների առնչությամբ։ Ինչպես նշվում է հայտարարության մեջ, նշված մեղադրանքները լիովին կեղծ են եւ իրականությանը չեն համապատասխանում։ Ցավում ենք եւ խստորեն դատապարտում ենք եվրամիության դեմ նման ապատեղեկատվական հարձակումները։ ԵՄ-ն աջակցում է ադրբեջանի ինքնիշխանությանը եւ անկախության եւ տարածքային ամբողջականությանը։ ԵՄ-ն եղել եւ մնում է ադրբեջանի կարևոր սերտ գործ ընկերը, այդ թվում նրա կարևորագույն առևտրային և ռազմավարական գործընկերը էներգետիկայի ոլորտում, ասված է հայտարարությունում։